Հրապարակը խմբագրականը վերնագրել է, վերածվել ենք դիտորդի և գրում է, որ Արցախը շարունակում է մնալ շրջափակված, իսկ մենք չշրջափակվածներս անզորությունից ատամ ենք կրճտացնում, սակայն այս իրավիճակից ելք չենք տեսնում և դեռ հարց է, թե ով է ավելի լավ վիճակում, Արցախում գտնվող և տեղաշարժի ազատությունից զրկված Պարենի, Ծխախոտի, Շաքարավազի խնդիր ունեցող քաղաքացիները, թե Երևանյան քաղաքացիները, որ խանութներից օգտվում են, տակ բնակարաններում ապրում, ինչ կարող ենք անել մենք Արցախի համար, մտահոգ հայրենակիցներս, որ չենք անում ու դրանով հայտնվում ենք այն նույն ճամբարում, որում միմիայն իր իշխանությունը պահպանելուն ուղված քայլեր անող ԿՊԱ-կաններն են, հարցնում է Թերթը, բարև ձեզ, 5-րդ ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, մի քանի նորություն լսենք մամուլից. Հրապարակը գրում է կառավարությունը որոշել է փոխել ռազմական դրության մասին օրենքը։ Ռազմական դրության ժամանակ ավելի խիստ սահմանափակումներ կլինեն, խոսքն ինտերնետ հասանելիության, էլեկտրոնային մամուլի սոցցանցերի մասնակի կամ ամբողջական սահմանափակման մասին է։ Գործող օրենքով սահմանված է կարծիքի արտահայտման ազատության սահմանափակում, լրագրողների հավատարմագրման հատուկ կարգ, բայց համացանցի մասին խոսք չկա։ Հայաստանի տարածքում ինտերնետային կայքերի, սոցցանցերի, ինտերնետային հավելվածների գործողության ժամանակավոր կասեցում, ինչպես նաև ինտերնետ հասանելիության մասնակի կամ ամբողջական սահմանափակում։ Ինտերնետ հասանելիության սահմանափակման դեպքում պահպանվելու է սակայն պետական կառավարման մարմինների, թիմերի, ռազմական նշանակության, պետական պահպանության, ենթակա օբյեկտների ու ենթակառուցվածքների և անձնակազմերի ինտերնետ կապի հասանելիությունը մեջբերում է Թերթը, արձանագրելով, որ հասարակությանը զրկում են համացանցից ու տեղեկատվությունից, իրենց համար բացառություն անում նախագիծը հանրային քննարկման կդրվի մինչև 23 թվականի հունվարի 6-ը։ 168 ժամը գրում է, արդեն 16 օր է Արցախը գտնվում է շրջափակման մեջ, 120 000 մարդ ապրում է սննդի, դեղորայքի, վարելիքի բացակայության պայմաններում։ Կան տասնյակ ծանր հիվանդներ, հումանիտար աղետ նորորի խորանում է։ Ինչ է պահանջվում այս իրավիճակում Հայաստանից, որը մինչև Նիկոլ Փաշինյանի խաղաղության դարաշրջանը Արցախի անվտանգության երաշխավորն էր։ Նորմալ ու առողջ հասարակություն լինելու դեպքում մենք դեկտեմբերի 12-ից մեր կյանքը պետք է դարձնեինք համահունչ իրավիճակին։ Պայմանականորեն, ինչպես պետությունն է պատերազմի դեպքում պետական ու հանրային կյանքը փոխադրում ռազմական ռեժիմի, ինչպես վայել է ապրել այն ժամանակ, երբ ազգակից երեխաները սննդի կամ դեղորայքի կարիք ունեն։ Հենց դա է լայն իմաստով կոչվում համարժեքություն, որից անդառնալիորեն զուրկ ենք մենք թե որպես պետություն, թե հասարակություն այդ նույն օրերին, երբ Արցախն ապրում է շրջափակման մեջ, Հայաստանը որպես պետություն հասցրել է հերթական հորինված քրեական գործը հարուցել նախկին նախագահի ու նրա ընտանիքի անդամների նկատմամբ, կրկին քրեական հետապնդում իրականացնել բուհերից մեկում ոչ իշխանական ռեկտորի ընտրության պատճառով, դատավորի լիազորություն, դադարեցնել ընդդիմադիր հայացքներ ունեցող իրավապաշտ պան ամուսնու պատճառով նախարարի պաշտոնում նշանակել, ծնողուրաց մեկին տուգանել հանուն Արցախի ապաշրջափակման ապաքաղաքական ակցիայի մասնակցած երկու ժամանցավարի, պետական միջոցներով շրջագայության տանել մի վարսավիրի ու հայտարարել դեկտեմբերի 31-ին Հանրապետության հրապարակում տոնական համեր գրավիրելու մասին։ Իշխանության այս վարքագիծը հնարավոր է դարձել հասարակության մեծ զանգվածների լեթարգիական անտարբերության ու փոքր հատվածի անօգնական մտահոգության պայմաններում, արձանագրում է Վարբերականը։ Հրապարակում էլ կարդում ենք, մինչև Արցախում մեր հայրենակիցները երկու շաբաթից ավելի ադրբեջանական շրջափակման մեջ են, փակ է Արցախը Հայաստանին կապող կյանքի ճանապարհը, ապրելն ամենուր դժվար է դառնում, իսկ հայաստանյան իշխանական էլիտան տարեվերջան ժամանցների հավաքույտների քեֆ ուրախությունների մեջ է։ Այսօր Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տեղի է ունենալու Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած «Մեր ժամանակի հերոսը» խորագրով միջոցառումը, որին անձամբ կմասնակցի։
Հրավիրված են իշխանական էլիտան, հասարակական այլ խմբեր, իսկ դեկտեմբերի 29-ին իշխանական վերնախավը հրավիրված է նախագահական։ Վահագն Խաչատրյանն է Ամանորի ու Սուրբ Ծննդյան տոների առիթով ընդունելություն կազմակերպել։ Բացի այդ, ԿՊ վերնախավը դեկտեմբերի 31-ի գիշերը Փաշինյանի հարկի տակ է հավաքվելու կառավարության առանձնատների բնակիչներն ու մի քանի ընտրյալներ։ Ոչինչ չի մթագնում այդ մարդկանց տոնական դրամադրությունը, արձանագրում է թերթը։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը նախկին փոխարտ գործնախարար Շավարժ Քոչարյանն է, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, պարոն Քոչարյան, այսօր իհարկե խոսելու ենք մեր արտաքին մարտահրավերներից և անպայման կանդրադառնանք Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին, 16-րդ օրն է մեր հայրենակիցները գտնվում են շրջափակման մեջ, բայց սա կարծում եմ ընդհանուր վարվող քաղաքականության հետևանք է և դրսևորումներից մեկն է, ես կխնդրեմ դուք նախ գնահատական տակ անցնող տարուն, հա, արտաքին ոլորտում մենք ինչ ունենք Հայաստանի գործող իշխանության քաղաքականությունը հետ պատերազմական շրջանում, ուր է տարել երկիրը և որպես դրա հետևանք այսօր այդ օրհասական իրավիճակը ունենք, Արցախը կտրված է մայր հայրենիքից։ Նախ ձեր հետ համաձայնվում, որ այն ինչ որ հիմա կատարվում է Արցախի հետ կապված շրջափակումը, դա իրոք հետևանք է։ Ու հետևանքի այն քաղաքականության, որը նախորդ տարվա ընթացքում էլ ավելի խորացավ։ Եվ սկսվեց այդ քաղաքականություն հենց 18 թվականից, որն էր այդ քաղաքականության էությունը։ Քաղաքականություն էությունը կայանում էր նրանում, որ եկել էր մարդկանց խումբի շանության, որոնց նպատակն էր ռուսներին դուրս մղել տարածաշրջանից, այսինքն Հայաստանից և Արցախից, ինչը իր հերթին ենթադրում էր, որ հաճոյանալ Թուրքիային, ինչպես նաև մասնակցել մեր արդեն, եթե Ռուսաստանի դեպքում մենք ունենք ուրեմն դաշնակից, փաստաթղթերով, ամեն ինչով դաշնակից, ապա Իրանի դեպքում մենք ունենք աշխարհակահաղական դաշնակից, որովհետև շահերը կենսական հարցերում համընկնում են։ Այս դեպքում էլ, այսինքն մասնակցել Իրանի մեկուսացմանը, սա էր քաղաքական գիծը, որը գնալով տարեց տարի խորանում էր, և այդ նույն խորացումը մենք տեսանք այս տարվա ընթացքում։ Սա արձանագրենք, որովհետև մնացած բոլոր հարցերը, որը քննարկում են, գիտեք ինչ, երբ որ դա հաշվի չեն առնում, ապա մեկ էլ սկսում են խոսակցություններ, միթե չեն գիտակցում, իրենց պետք է ուշել, մարդիկ ծրագիր են իրականացնում։ Այսինքն այն ինչ արվում է, կարծում է գիտակցված, հաշվարկված, արդեն ակնհայտ է, եթե սկզբնական շրջանում դա ենթադրություն էր, ապա հիմա գնալով կասկած չկա, որ դա հետևողական գիծ է, ծրագիր է։ Հաջորդ հարցը, որը նախորդ տարվա ընթացքում շատ պտի մեզ մտահոգի, դա այն հանգամանքն էր, որ Արցախից հրաժարվելը, Արցախ ինքնորոշումից հրաժարվելը, արդեն այս իշխանությունը բարձացրեց եվրոպական կառույցների և ՄԱԿ-ի մակարդակի վրա։ Ну, հենց քննարկումը կապված այս շրջափակման հետ, խոսում էր մենակ հումանիտարի մասին, ընդհանրապես ինքնորոշման իրավունք բացակայում էր, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ եթե դու հրաժարվում ես ինքնորոշումից, ապա կապցնում ես Հայաստանի վրա ագրեսորի պիտակը, ուրեմն հիմքում ինչ է եղել, եղել է տարածքային վեճ, և Հայաստանը զավթի չէ, ինչը, գործող վարչապետը 20 թվականի, ուրեմն այդ համաձայնագրով, նոյեմբերի 9-ի, իր ձեռքով ստորագրեց, որ Հայաստանը վերադարձնում է Ադրբեջանի նշելով տարածքներ։ Իսկ դա խիստ վտանգավոր է, որովհետև եթե դու ագրեսոր ես, դու պիտի պատժվես։ Այստեղից էլ ըստ էության դա բարձրացվեց գրեթե ՄԱԿ-ի ամբիոն և եվրոպական կառույցների ամբիոն, իր բոլոր, այսպես ասած, վտանգավոր հետևանքներով։ Այսինքն քեզ արդեն ընկալում են որպես ագրեսոր, հա լավ, ընդ է հումանիտար խնդիրներ կան, հա, այդտեղ խոսենք, բայց ընդհանուր առմամբ խնդրի էությունը խեղաթյուրեց, ձևախեղեց, խեղաթյուրեց, բերեց այս վիճակի։ Հաջորդը դա ևս արդեն նորից բարձացվեց ըստ էության, նույնիսկ ես կասեի ՄԱԿ-ի մակարդակի, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումից հրաժարվելը,
որևէ բար չեն արտասանում, ընդհանրապես Օսմանյան կայսրությունում իրականացված հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Իսկ դա ինչ հետևանքներ ունի, ամենայն երևացող հետևանքը, որովհետև ցեղասպանության ճանաչումը դա լրացուցիչ զսպաշապիկ էր Թուրքիայի ագրեսիվ քաղաքականության համար։ Իսկ եթե դրանից հրաժարվում ես, դու ըստ էության այ ցեղասպանություն իրականացնողին, այսպես ասած, ինչ ասեմ, ազատություն ես տալիս, մաքրում ես եւ ազատում ես այն ժամանակ, երբ որ ինքը բացահայտ իր հայտարարություններով ամեն ինչով ձգտում է, ինչ որ արեց 44 օրյա պատերազմի ժամանակ, հիմա կրկին նույնը կրկնել։ Պարոն Քոչյան, դուք խոսեցիք գլոբալ նպատակների մասին, Ռուսաստանից տարածաշրջանից դուրս մղելու այդ գործընթացի մաս կազմելու հաստորեն փաստն է արձանագրում, եւ եթե մենք հետևենք զարգացումները հայ-ռուսական հարաբերությունների վերջին տարիներին, ակնհայտորեն մենք միտում ենք տեսնում դրանց վատթարացման, իսկ հիմա գուցե եւ դրանք հասել են ճգնաժամայինին մոտ, անվտանգության խորհրդի քարտուղարն է հանրայինի եթերից հայտարարում, թե Ռուսաստանը մեզ ճնշումներ է գործադրում այսպես կոչված միջանցքի հարցում, միութենական պետության մաս կազմելու հարցում, ասում է հայկական ժողովրդավարությունը դիմադրում է, մենք փորձում ենք պաշտպանել սուվերենությունը, իսկ Ռուսաստանի նախագահի խոսնակը դա անհեթեթություն է որակում, ասում է ոչ մի մակարդակով նման բան չի եղել։ Հիմա այստեղ հայ-ռուսական հարաբերությունների հետ ինչ է անում իշխանությունը, և սա ոչ առաջին փաստն է հակառուսականություն գեներալ ացնելու ամենաբարձր մակարդակով։ Սա կրկին հետևանք է այն քաղաքական գծի, որը իրենք հետևողական տանում են։ Գծի էությունը կայանում է նրանում, որ Ռուսաստանը պետք է դուրս մղվի ռուսական ռազմական ներկայությունը։ Այստեղից են գալիս բոլոր հարցախումբները հապկին, ուղղությամբ այստեղից է գալի, բարձր մակարդակ, ես հիմա չգիտեմ իրենց հարաբերությունով ով ավելի բարձր, վարչապետը թե այդ անվտանգության խորհրդի քարտուղարը, որովհետև առաջինը, եթե չեմ սխալվում, Ավաստե աղբյուրը իր թերթն էր, որ այդ նույն բարձրը, սա հետևողական է արվում, տեսեք, որևէ բար չի ասվում Թուրքիայի մասին, Թուրքիայից ուղղակի եկող սպառնալիքի մասին, Թուրքիայի մասնակցության մասին 44 օրյա պատերազմ, և ստացվում է, որ համար մեկ թշնամին Ռուսաստանն է, սա է խնդիրը, այսինքն սա միանգամից, եթե մենք ելնում ենք այդ ակնհայտ իրողությունը, իսկ իրենք այդ ծրագիրն են իրականացնում, ամեն ինչ հասկանալի է դառնում, և դա շարունակում է։ Պարոն Քոչյան, տեսեք, դա մերձ իշխանական շրջանակները մատուցում են դեպի արևմուտք գնալու գեղեցիկ փաթեթավորմամբ, ասում են, այ որ ազատվենք Ռուսաստանից, արևմուտքը մեզ օգնելու է և զենք է տրամադրելու, և անվտանգության երաշխիքները տրամադրելու, փորձենք վերլուծել, հասկանալ իրատեսական են արդյոք այդ ակնկալիքները, որ եթե Հայաստանը փոխում է աշխարհակահաղաղական բևեռը և անվտանգային մի համակարգից դուրս է գալիս, նրան այն մյուս համակարգում սպասում են։ Մի հատ հասկանանք, սպառնալիք ումից է գալի Հայաստանին, Թուրքիա, Ադրբեջան, ես չեմ պատկերացնում, այդ արևմուտքի հետ ո՞ր երկիրն է մեզ զինելու անդեմ Թուրքիայի, որը ՆԱՏՕ-ի անդամ է, այսինքն դա այնքան ակնհայտ անհետետություն է, այսինքն մեզ պետք է զինեն Թուրքերի դեմ, լավ, վերջ-վերջո մենք գիտենք, որ նույնիսկ ՆԱՏՕ-ի շրջանակներում Թուրքիայի և Հունաստանի միջև խնդիր է, Կիպրոսի խնդիր է, այնտեղ չեն կարողանում զսպեն, իսկ ինչի մենք ՆԱՏՕ-ի կամ Եվրամիության անդամ ենք, չնայած եթե լինեինք, լինեին խնդիրը կլներ, դրա համար իմ համար այդ բոլոր այն ինչ որ կա իրականում, դրանից հրաժարվելը ինչ որ խոստումների, բայց հարցը եղել են արդյոք խոստումներ, սա էլ է կարևոր հարց, օրինակ ՆԱՏՕ-ում սպասում խոստում տվողը ոչ թե պաշտոնյաներն են, արևմտյան որևէ մեկը դա չի ասել, այլ խոստում տվողները իրենց կողմից, իրենց խոսափողներն են այստեղ, որովհետև երբ որ ուղղակի այդ հարցն է տրվում, երբեք մենք ուղղակի պատասխան չենք ստացել, ամենայն դեպս են ինչ որ հայտնի է հանրային դաշտից, ուղղակի պատասխան երբեք չի եղել։ Եվ գալով այս իրավիճակին, պարոն Քոչարյան, արդեն 16-րդ օրն է, փակ է Հայաստանը Արցախին կապող կյանքի ճանապարհը, և ռուս խաղապահները
այսպես այդ ուղությամբ բանակցում են, բայց բանակցումները արդյունք չեն տալիս, իսկ հայ հասարակության մեջ կրկին գեներացվում է վերաբերմունք արդեն հենց ուղի խաղապահների նկատմամբ, ընդհուպ իշխանական պատգամավորները հայտարում էին, որ խաղապահներն են, ռուսներն են փակել ճանապարհը, ինչը ուղղակի ադրբեջանական թեզի կրկնություն էր։ Հիմա այս Լաչինի Միջանցքի օպերացիայով Ադրբեջանը ինչ է անում, քանի թիրախի է հարվածում և Հայաստանի քաղաքականությունը այստեղ ուր է հատանում պրոցեսը։ Ռուսներին հեռացնելը Արցախից, դա Ադրբեջանի երազանքն է, Թուրքիայի երազանքն է։ Տվյալ պարագայում տեղի ունենում շատ տարօրինակ բան։ Այն ինչ որ ձեռնտու է Ադրբեջանին, իրականացնում են Հայաստանի իշխանությունները անընդհատ վարկաբեկելով ռուսական այդ խաղապահ գործունեությունը։ Վերջի վերջո, ինչ մանդատով է նա։ Դուք մանդատը կարո՞ղ եք նշել։ Խաղապահների իրավունք ունեն կրակելու։ Խաղապահների իրավունք ունեն նրան, ով որ խախտում է, ձերբակալեն, ու առնվազն իրան բերման ենթարկեն, հանձնեն Ադրբեջանի, մի հատ հասկանանք։ Այսինքն դա մոտավորապես նույնը հապկին է վերաբերվում, այսինքն բարձրացնում են հարցեր, որոնք կամ մանդատին չեն համապատասխանում, կամ իրատեսական չեն, որպեսզի կրկին մեղադրեն վերջիվերջո Ռուսաստանին։ Այսինքն այստեղ նույն պրոցեսն է գնում, շատ վտանգավոր գործընթաց է ընդվորում, լավ ասենք նույնիսկ բացվեց, վաղը նորից կփակվի, սա հետևանք է, եթե Հայաստանի իշխանությունները այդ գծի մեջ են, ապա կամ իրենք խաղում են իրեր այսպես ասած ձայնակցելով Ադրբեջանը և Թուրքիայի հետ, որովհետև ամենաեականը, եթե դու ուզում ես ռուսական ազդեցությունից, Ռուսաստանից ազատվել, ապա ակնհայտ է, մնում է Թուրքիան, այլ ոչ թե Արևմուտքը, որովհետև Արևմուտքը մեր տարածաշրջանում ներկայացված է առաջին հերթին Թուրքիայով։ Ես միշտ բերում եմ այդ օրինակը, նորից բերեմ։ Տեսեք, երբ որ ուկրաինական այս ճգնաժամի հետ կապված Ուկրաինան դիմեց, որպեսզի արագացված սցենարով իրեն դարձնեն Եվրամիության անդամ, թեկնածու, բնական է, դիմեցին և Վրաստանը և Մոլդովան, ամենապատրաստը իր բարեփոխումներով ամեն ինչով Վրաստանն էր, ոչ թե Ուկրաինան կամ Մոլդովան։ Ուկրաինային և Մոլդովային ճանապարհ բացեցին, իսկ Վրաստանինը ոչ, ինչու։ Չէ՞ որ նա ավելի առաջ էր։ Մարդիկ կան ասում են, որովհետև ինքը պետք է հստակ հակառուսական գիծ բռներ այս պատերազմի ժամանակ, բայց խնդիրը դա չի, որովհետև կուրատորը Վրաստանի, որը գնում է դեպի Եվրամիություն, դեպի ՆԱՏՕ, Թուրքիան է, իսկ Թուրքիան ինքը թեկնածու է, բայց իր հեռանկարը անդամակցության գրեթե փակ է, այդ ոնց կլինի։ Մեկ էլ ուրեմն Վրաստանը դառնա թեկնածու, ավելի շուտ դառնա Եվրամիության անդամ, իսկ կուրատորը չդառնա, դրանով հետ ընկավ։ Այսինքն պետք է հասկանալ, որ իրականում, երբ որ խոսում են դեպի Արևմուտք, խոսում են, հո, ինչ ոտով, արևմտյան բարիքներ, ես մի կողմ թողում այլասերումները, բայց իրականությունը նաև, որ հրաժարվելով, այ դուրս մղելով, հրաժարվելով հավասարակշռված քաղաքականությունից և դուրս մղելով Ռուսաստանը, մենք հայտնվում ենք լիովին Թուրքիայի տիրապետության տակ։ Անկո ջան, այդ հայտարարությունները միութենական պետության, Հայաստանի սուվերենության հետ կապված խնդրի իրատեսական հիմքեր ունեն, դուք նման ռիսկ, նման խնդիր տեսնում եք և առհասարակ Գանք Հայաստանի որպես պետության սուվերենության խնդրին այս իշխանությունը գալիս էր հենց այդ դրոշակը վերցրած, հա, պիտի բարձրացնենք սուվերենությունը, բայց այսօր ցավոք մենք հայտնվել ենք մի վիճակում, երբ մեր փոխարեն որոշումներ են կայացնում, իսկ մենք ուղղակի պասիվ դիտորդի կարգավիճակում ենք։ Դե խնդիրը որն, այդպիսի քաղաքականությունը պետք է բերեր նրան, ինչի որ բերեց, որ դու ըստ էության որպես սուբյեկտ չես ընկալվում միջազգային հարաբերություններում, հա, հանդիպում են, խոսում են, բայց մեր փոխարեն են մեր հարցերը լուծում։ Շատ պարզ կենսագային լեզվով բնութագրեմ,
Ուրեմն արտակուստ այս իշխանությունները ամեն ինչ անում են Ռուսաստանին արտակուստ հանդիպումներ հաջողանալու համար, բայց իրականում հետևողական տանում են այն գիծը, որ ուղղված է Ռուսաստանին դուրս մղելու պրոտուրկական գիծը, Ռուսաստանը դա չի տեսնում, իհարկե տեսնում է, իր հետևությունները պետք է անի, իհարկե պետք է անի, հիմա այդ նույն գծի մեջ է անընդհատ գտնել մի բան, տեսեք, նորից եմ կրկնում, ուրեմն խոսում եմ, որ մեր անվտանգությանը, այս մեր անկախությանը սպառնում է Ռուսաստանը, Թուրքիան չի, Ադրբեջանը չի, այլ Ռուսաստանը, սա էլի ամբողջ խնդիրը, որովհետև այն քաղաքականությունը, որ իրենք վարում են, բերել է նրան, որ ոչ միայն ենք որպես սուբյեկտ արդեն չենք ընկալվում, այլ գնալով դառնում ենք մանրադրամ, և պատահական չի վաղուց էին դա ասում, դեռ 18 թվականից հետո արդեն ակնհայտ է երևում էր, որ սա իրենք տանում են դեպի նա, որը լինի երկընտրանք, կամ ռուսական գուբերնիա, կամ թուրքական վիլայետ, սա է, իրենք դեպի տա են տանում, հիմա իրենք սպառնում են մեզ ռուսական գուբերնիայով, որպեսզի դառնանք ռուսական վիլայետ, այլ ձևի ես չեմ կարա այդ բոլորը գնահատանեմ. Պարոն Քոչյան, ձեր նշած նպատակի համատեքստում պետք է դիտարկենք Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուսական ծառայության ղեկավար Մուրի այցը Հայաստան։ Դե այդպիսի այցերը, որ սկսած Բոլտոնից, հենց անմիջապես այդ 18 թվականի իշխանապահությունից հետո, Բոլտոնի այցը, որը բաց այդ ակնհայտ էր հակառուսական և հակաիրանական էր, սահմանը պետք է փակվի, մեր զենքը ավելի որակյալ է, քան ռուսներին է, ազատվեք կարծրատիպերից և այլի և այլը, Բոլտոնի այցը ոչ միայն բանը Մուրը չի եկել, նաև ԱՄՆ-ի, այո, ԱՄՆ-ի ընդ որում գալիս են ուրեմն գաղտնի հետախուզության ղեկավարներ, ոչ թե հանդիպելու իրենց կոլեգաների հետ, ոչ մեկը չի հանդիպել, այսինքն դա ոչ թե համագործակցություն է այդ ոլորտի, այլ աշխարհակահաղական հարցեր են, գալիս են ու հանդիպում են հենց միանգամից վարչապետի հետ, հա, նու գործադիր իշխանության փաստացի ղեկավարի հետ, ինչի մասին է դա խոսում, դա խոսում է նրա մասին, որ արևմուտքը այն էլ այս լարված պայմաններում, երբ որ կա այս հակադրությունը, ըստ էության պատերազմը, ուրեմն հավաքական արևմուտքի և Ռուսաստանի միջև, իրական ռազմական գործողությունները տեղի ունենում Ուկրաինայի դաշտում, զոհվում են ուկրաինացիք, բայց պատերազմը դիվանագիտական, քարոշչական, ֆինանսական և այլը գնում է հավաքական արևմուտքի և Ռուսաստանի միջև, այս պայմաններում այն վաղեմի ցանկությունը արևմուտքի Ռուսաստանին դուրս մղել մեր տարածաշրջանից բնական է ավելի է ուշկնացել, և այդ տեսակետից ահա ինչու այս իշխանավորները վայելում են այդպիսի աջակցությունը արևմուտքի, ես գիծն է, պարոն Քոչյան, և գանք անելիքներին, հա, նախ հրատապ խնդիրը, շրջափակված Արցախի խնդիրը, ինչ պիտի անի Հայաստանի դիվանագիտությունը, որ չի անում այս օրերին, և ինչ կարող էր անել, որը գուցե դրական տեղաշարժ ապահովի։ Չէ, բայց մենք ճիշտ հասկանանք, եթե մարդիկ հրաժարվել են Արցախից, հրաժարվել են, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ այդ ճանապարհը ումն է, իրենց պատկերացում, իրենց իշխանավորների պատկերացում, իրենք ոչ են ասում, այսինքն իրենք անելիք ուղակի չունեն, իրենց գիծը անխուսափելի են բերում դրան, այդ ճանապարհը եթե Ադրբեջանին է, ուղակին դեռ ռուսները ինչ-որ բան են ապահովում, անվտանգություն, ապա բոլորը վաղը անձնագրեր կստուգենք, ասեն ես ինչ անձնագրով ես ներս մտնում և այլի և այլի, այսինքն այս գիծը գնալով ավելի է խորացնելու, չէ որ մենք կայլ առ կայլ տեսանք ինչ է կատարվում, որն է ճանապարհը այդ գծից շեղվելու և մտնելու այն հուն, որը բխում է Հայաստանի Արցախի պետականության, պետք է քաղաքական գիծը փոխվի, բայց խնդիրը նաև որ նրանք, ովքեր այդ գիծը տանում են, իրենք դրան ոչ միայն պատրաստ են, այլ ավելի խորացնում են, այսինքն խնդիրը մեկն է, իշխանապահություն, այդ պարագայում, պարոն Քոչյան, Հայաստանը հնարավորություն ունի ազգային ուժերի իշխանության գալու պարագայում շրջել իրադարձությունների ընթացքը, առնվազն կասեցնել, այնքան է խորացել, որ պետք է նախև առաջ դա կասեցնել, որովհետև
în vătângnerul, în încurcător mențeștem, dar nici chiar tăvili lurș vătângnerin mesparnum. Ed casesnel e vartan caie lor caie, porcelie berildaie. Uite, aisor, mort pe tiria te se acanchil nu vor, acei vor ca la vagui nischanuți, nici mi-am camit polor hartele caluți. Ain, avgian ahornere bulacan, macrele pe. Baiți casesnelu resurse cartume cu neng. Dergevasca, dergevasca. Բայց այստեղ խնդիրը հետևյալն է, որ մենք խոսում ենք, այստեղ մի խնդիր կա, տեսեք, տարին ոնց ուզում ես կնահատես միայն մռայլ ցավերով, երանգներով, ժողովուրդն ու ինստրանից հոգնել է, որովհետև անընդհատ լսել է, դիպիսի մռայլ կանխատեսումներ, իրողություններ, մարդիկ ականջներն են փակում. Եվ սա, երբ որ մենք խոսում ենք այս տարվա նախորդ տարի, նախորդ տարիները, իշխանությունները հետևողական տարել են մի քաղաքականություն, որպեսզի սերմանեն, խորացնեն, գիտեք ինչ, այն ուրացնող ատելությունը մարդկանց մեջ, և այսպես ասած հուսահատ դատապարտվածությունը. Անօգնականության զգացում. Դատապարտված ես, վերջ, քեզնից ոչինչ կախված չի. Եվ ուրացնող ատելություն, ну, առաջ նախկիններ ներկաներ հիմա ոնց որ այդ ատելությունը փորձում են տեղափոխել դեպի Ռուսաստան։ Այո։ Հա, պրոռուսականներ եւ պրոարևմտյաններ։ Այդ գիծն է եղել։ Հիմա այդ պայմաններում ինքնակազմակերպումը շատ բարդ է, քաղաքական պայքարը բարդ է։ Բայց ես պետք է նշեմ, որ այնուամենայնիվ ես տեսնում եմ որոշակի ցիլեր, որոնք այդ ցիլերը զարգանալու դեպքում մենք հույս ունենք, որ կարող ենք այս իրավիճակը փոխել։ Ես նշեմ, որոնք են դրանք։ Նու նախ ին գնահատականով արդեն կուտերվում է ընդհանուր առմամբ այդ սառույցը, այսինքն այդ դատապարտվածության, կուրացնող ապելության, այդ դրանք արդեն այդքան չեն աշխատում։ Մարդիկ իրականությանն են բախվում։ Գնալով դու դրա ինչ ասեմ, նշանները։ Նշանները, նու առաջինը հասարակական հարցումները, ճնշող մեծամասնությունը բնակչության դեմ է Արցախը անցնելուն, դեմ է պրոթուրքական քաղաքականությանը, ինչու վարում են իշտ ճնշող մեծամասնությունը, ահա ինչու դա պատահական չի, այս իշխանությունը ձևավորում է, ձևավորել, ճիշտ շարունակում է ձևավորել տոտալիտար ռուսնական հանրապետություն, որովհետև գիտի, որ իր քաղաքական գիծը ակնհայտորեն չի ընդունվի ժողովրդի կողմից, ուրեմն պետք է ռեպրեսիվ ապարատը, դատարաններ, քնչական ծառայություններ եւ այլ եւ այլ, ուրեմն առաջինը դա այդ հարցումներն են, որ ինքնին արդեն դա վկայում են, դա հիմքն է, բազան է, այսինքն հանրային դժգոհությունը վարվող քաղաքականությունից կա անհամաձայնությունը, հերթով գնանք, առաջինը մարդիկ այլ վեկտոր են տեսնում, կան սրանք, երկրորդը տեսեք, Արցախը հայտնվելու այս ծանր վիճակում, արդեն այն որ դանակը ոսկու են ասել, մենք տեսնում ենք, որ Արցախը այդ ինքնակազմակերպման պրոցես է գնում, որովհետև նույնիսկ այս արդեն երկրորդ հանրավակն է, այո, ինչ է ցույց տալի, ոնց որ Արցախը վերգտնում է այն 80-ականների վերջի, 90-ականների սկզբի այս հայկական հայոց համախմբման ինքնակազմակերպման մերանի գործառույթը, միշտ ինքը եղել է փարոս մերան, հիմա այդ մերանը ոնց որ խմորվում է, սա էլ է հույսներ շրջում, ահա ինչու դուք ուշադրություն դարձրեք, այդ հանրահավաքը իշխանական որևէ լրատվամիջոց ոչ, այո, հանրային հեռուստաընկերություն չէր լուսա, բնական է, բնական է, բա ոնց ցույց տան, որովհետև դա ինձ գծի դեմ է, իրենց նպատակը պարակտել հայությունը, Հայաստանը սպի ու կարծախ ներսում, իստեղ այդ մերանն է գործում, սա շատ էական գործոն է, ուրեմն հաջորդը, որը գիտեք ինչ, մեզ ինչ էր միշտ բանանում, մարդկանց մեջ ներշնչել էին, որ պետք է փրկիչ փնտրել, պետք է մի փրկիչ լինի, որը հարցերը կլուծի, այդ մարդիկ արդեն գնալու այդ հասունանում է այդ գաղափարը, որ պետք չի փրկիչ փնտրել, պետք է ունենալ նպատակ,
Եվ մարդիկ, որոնք ծառայելու են այդ նպատակին, իսկ եթե կու նպատակներին չեն ծառայում, ներկա իշխանությունները պետք է հեռանան։ Այսինքն խնդիրը ոչ թե նաև որ մի փրկի չէ գալի, այլ ինքնակազմակերպում է պետք։ Ինքնակազմակերպում, որը թույլ կտա եւ սփյուռքիներ ուշ օգտագործել, որ այսօր լրիվ ինչի որ հարցում սփյուռքը, ինչ այսպես ասած վեկտոր է ստանում Հայաստանից, որ այդ ուղղությամբ գործի։ Հակառակը մի բան է ստանում, ոչինչ մի կանի։ Սփյուռք, Հայաստան, Արցախ այդ միասնությունը։ Ուրեմն այդ է, փրկիչ չկա։ Պետք է ինքնակազմակերպում եւ պետք է լինեն մարդիկ, որոնք ծառայում են նպատակներին։ Քանի ծառայում են, շատ լավ։ Խոչընդոտում են, չեն ծառայում, ո՞տ են ծառայում, պետք է փոխվեն։ Հաջորդը էլի կարևոր է։ Արտակին դաշտում, դա էլ է շատ փրկիչ։ Ու ստեղից գալիս է, մեկ ասում է փրկիչը Ռուսաստանն է, մյուս ասում է փրկիչը Ֆրանսիան է, փրկիչը Ամերիկան է, այդ էլ գնալով հասունանում է, որ պետությունները ոչ ոք փրկիչ չի, պետությունները առաջնորդում են սեփական շահերով, եւ դու պետք է գիտակցես բոլոր խաղացողների շահերը եւ գնահատես դա, համագործակցես ելնելով քո շահերից, որտեղ շահերը համընկնում է, ասենք Իրանի հետ։ Այո։ Իրանին պետք է որ այդ միջանցքը շատ ակնհայտ է, բայց հենց այս պայմաններում մենք համարյա համագործակցությունը չենք տեսնում, երբ որ նույնիսկ ինձ թվում է Կրեմլի բանով Մոսկվայից գնում է Փաշինյանը Իրան, որից հետո բոլորը մարում է, այսինքն նորից ընդգիծն է Իրանը մեկուսացնելու։ Ուրեմն եվս այդ հանգամանքը, այսինքն ոչ արտաքին կյանքում, ոչ ներքին կյանքում փրկի չփնտրելը, այլ ինքնակազմակերպում, ընդ որում ստեղ եվս մի կարևոր հանգամանք կա, այդ դատապարտվածության, հուսադ դատապարտվության զգացման թոթափում, դրա էլ ցգլերը երևում է, որովհետև այն, որ ասում են, կանխորոշված է ամեն ինչ, ապագան կանխորոշված է, ամենևին դա այդպես չի, ապագան այնպիսին կլինի, ինչպիսին դու կկերտես, այդ հուսահատությունից դուրս գալը, այդ ուրացնող ապելությունից դուրս գալը, այդ դրանք են այն ուղիները, որոնք մենք հիմա 23-րդ թվականն ենք մտնում, այդ դրանց հիմնան վրա մենք հույս ունենք առաջաշարժվելը, որովհետև հիմա որ հարցներ մենք քննարկենք, բոլոր հարցերը այնուամենայնիվ ածանցյալ են վարվող քաղաքականության, պարոն Քոչյան, եւ այս իշխանության քաղաքականությունը, եթե այս գիծը շարունակվում է եւ ձեր նշած փոփոխությունը չի լինում, ի վերջո ուր կարող է տանել Արցախը, ուր կարող է տանել Հայաստանը, մի հավելում եմ անեմ, արդեն Ադրբեջանը հայտարարում է, որ իրենց համար անընդունելի է Ռուսաստանի մոտեցումը Լեռնային Ղարաբաղի խնդիրը արկախելու այդ դիրքորոշում, այսինքն մենք տեսնում ենք, որ Բաքուն գնալով ավելի է կոշտացնում քաղաքականությունը, ավելի բացահայտ է խոսում, արդեն Հայաստանից գյուղեր են պահանջում, նրանց արտգործ նախարարը պաշտոնական մակարդակով այդ հայտարարությունն էլ արեց այսպես կոչված անկլավների, հետևաբար այս իշխանությունը զիջելով, մինչև ուր է զիջելու։ Դու ակնհայտ է, բավական է լսել, ինչը բացահայտ հայտարարում, ով, Ալիև, ասել է, չէ։ Երկու օր առաջ։ Ընդհանրապես մինչև Երևան, ընդամենը ասել է, որ պարտադիր չի Երևանը տանկերով վերցնենք, այսինքն ինչ եմ ես սպառնում, այո, Հայաստանի մասնատում, այդ ամենի գյուղը, որ ինքը ուզում է, դա մի հատ հենակետ է, ռազմական հենակետ, դա պետք է ճանապարհ ունենա, այդ բնակիչները ոնց պետք է շփվեն մայր Ադրբեջանի հետ, բնական է, այ Հայաստանը այսպես մասնատել, բնական է, այդ միջանցքը պետք է լինի, էլի մասնատում, այսինքն Հայաստանը ներսից մասնատել, ավելին բերել ադրբեջանցիներին, բնակեցնել, շատ տեղերում դա կլինեն, ու մուզիկա բերի, եթե իր տարածքն է, իր կարա բերի նաև Մերձավոր Արևելքից, Ավաբիկիչների ընտանիքներ, ասես տեսեք ինչ լավ երկիր է եկեք այդտեղ, այսինքն ներսից Հայաստանը քայքայ է, ծույլ է, դրա համար այս ահավոր վտանգը, որը որ կամ ենք պետք է գիտակցենք, բայց նորից ենք կրկնում, դատապարտված չենք, եթե մենք կարողանանք ինքնակազմակերպվել, այդ
երկրորդական հարցերը, որ նստած քննարկում են ծամոնի պես մի հատ, նո, ասենք թե հենց նույն, Ռուբեն Վարդանյանը, լավն է, վատն է, արևմուտքի մատն է եւ այլն եւ այլն։ Հարց, խանգարում է ինքը։ Ծրագիր կա, ծրագրի մեջ տեղավորվում է լավ, ոչ ոչ, սա պետք է հարցը։ Եվ վերջում, պարոն Քոչյան, էսկալացիայի ռիսկը ինչպես է գնահատում, հնարավոր է արդյոք սրացում լինի, եւ ինչ սցենարներ կա։ Սրացում բառը, մի քիչ բան է, սրացումը նայի, երբ որ երկու կողմերը հավասար իրար դեմ կանգնած են, եւ իրավիճակը նույնիսկ շատ անգամ անկախ կողմերից, ստեղնորի ուրիշ խնդիր է։ Վարվել է քաղաքականություն, որ ուղղվածել է եղել պաշտպանության համակարգի ընդհանուր առմամբ թուլացման, թե Արցախում, թե Հայաստանում։ Այս պարագայում ոչ թե սրացումն է, այլ որ պահին հակառակորդը, իսկ իրականում այդ որոշումները ոչ թե Բաքվում են կայացվում, այլ բնական է Թուրքիայում, որ պարագայում կորոշեն, որ պետք է ուղղակի հարձակվել։ Այսինքն, այս քաղաքականությունը նաև ինչ է ենթադրում, որպեսզի, տեսեք, ռուսներին դուրս մղելու համար պետք էր պատերազմ, պարտություն ծրագրավորված, որ Արցախից ազատվեն, ուղղակի ռուսները դա թույլ չտվեցին, իրանք մտան ու կանգնացրին Արցախի անցնումը, արդյունքում ստացվեց, որ ռուսները ոչ միայն ռազմական ներկայություն ունեն Հայաստանում, այլ նաև արդեն Արցախում, ուրեմն ծրագիր իրականացված չի, սա մեկ, այսինքն այդ տեսակետից եթե դիտարկում ես, իրանց նպատակները այս իշխանության լրիվ ուրիշ են, եւ այդ պարագայում ոչ թե դասարացում է, այլ որ պարագայում կորոշեն, այսինքն չեք բացառում այդ պայմանավորված պատերազմը, 44-օրյա պատերազմը, ում գնահատականով այդ պատերազմը հենց պետք էր նրա համար, որպեսզի Արցախից ասացվեն, որը մինչեր չստացվեց։ Պարոն Քոչյան, վերլուծության համար դուք որոշակի դրական լավատեսական ակնկալիքներ ունեք, հուսանք, որ 2023-ին այդ ակնկալիքները կատարվելու են։ Իմ ակնկալիքները գալիս է նրանից, որի տարբերություն շատ շատերի ես հավատում եմ ժողովրդի հավաքական իմաստությանը, ուղղակի պետք է այս թոթափել այն ամենը, ինչ փորձել եմ պարտադրել։ Շնորհակալ եմ զրույցի եւ վերլուծության համար, օրագրին սպասեք վաղը 5-րդի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։